Հռոմի կաթոլիկ և հայարակելական եկեղեցիների պատմական հարաբերությունները անցյալ դարի 60-ական թվականներից մտան նոր փուլ, որը բնորոշվեց նախ և առաջ միջեկեղեցական եղբայրությամբ։ Սրան նպաստեց նաև Վատիկանյան ժողովի հատուկ դիրքորոշումը դեպի արևելյան և բյուզանդական ուղղափառ եկեղեցիները։ 1962-ին Վազգեն առաջին Հայոց հայրապետի և Պողոս 6-րդ պապի պատմական հանդիպումով պայմանավորված միջեկեղեցական փոխհարաբերությունների լայն ու հետաքրքիր ոլորտ բացվեց։ Հայոց եկեղեցու հանդեպ նոր հետաքրքրություն առաջ եկավ։ Արդեն 60-ականներից սկսած կաթոլիկ գիտական կենտրոններում հայագիտության նկատմամբ նոր դիրքորոշում և բոլորովին նոր հայացք ձևավորվեց։ Մյուս կարևոր հանգամանքը հայարակելական եկեղեցու ուսանողների, աստվածաբանների նոր սերնդի պատրաստումներ կաթոլիկ ուսումնական հաստատություններում։ Այդ գործընթացը փոխադարձ է և շարունակվում է մինչև այսօր։ Կամաց-կամաց կաթոլիկ գիտնականներ, ասեմ, կամ աստվածաբաններ, կամ հայագետներ, կամաց-կամաց իրենք փորձեցին ավելի խորությամբ ուսումնասիրել հայոց եկեղեցին, հենց հայոց եկեղեցու ուսումնական կենտրոններում։ Բնականաբար այս փոխ համագործակցությունը շատ կարևոր էր միմյանց ճանաչելու և անհրաժեշտության դեպքում սխալ եզրահանգումներից խուսափելու համար, որովհետև շատ հաճախ հրատարակություններ կամ գիտական ժողովածների մեջ միջև այդ համագործակցությունը, միջև 60-ական թվականներ հայ եկեղեցու վերաբերյալ շատ, այսպես ասենք, ոչ թե ժխտական, այլ շատ ինչ-որ շատ մութ տարերային ինչ-որ մի բան կար, այսինքն առաջնորդվում էին շատ քարացած սկզբունքով, որ արևելյան մոնոֆիզիտներ և այլն, բայց բնականաբար դա աստիճանաբար փոխվեց։ 20-րդ դարավերջին Գարեգին առաջինի օրոք էկումենիկ լայն գործակցություն սկսվեց Էջմիածնի և Վատիկանի միջև։ Այդ գործակցությունը շարունակվում է մինչև այսօր և 2000-ականների սկզբից նոր գործնական փուլ է մտել։ Դրա վառ վկայությունն են արևելյան ուղղափառ եկեղեցիների և Հռոմի կաթոլիկ եկեղեցու աստվածաբանական միացյալ հանձնախմբի 1.5 տասնյակ նիստերը։ Պատմության լույսի տակ քննարկել այն բոլոր հարցերը, որոնք մեզ միացնում են, և նաև, ինչ որ իմաստով, ավելի խորությամբ մատնանշել այն խնդիրները, այն բաժանման կետերը, որոնք այսօր առկա են և որոնց հաղթահարման համար անհրաժեշտ են երկխոսություններ։ Սա թերևս ամենալուրջ և ամենակարևոր ձեռքբերումն է, որ այսօր կա այդ երկխոսության մեջ։ Հարաբերությունների գործակցության իմաստով, իհարկե, նրանք ամենատարբեր ոլորտներում են՝ սոցիալական, ուսումնակրթական, միջկրոնական երկխոսությունների։ Վերջին տարիներին Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսը մի քանի անգամ մասնակցել է տարբեր կրոնների ղեկավարների մասնակցությամբ գումարված խաղաղության աղոթքին, այն կազմակերպվում է կաթոլիկ եկեղեցու կողմից։ Դեռ 1980-ականներին Հովհաննես Պողոս երկրորդ պապը հանդիսավոր հայտարարել է տարբեր կրոնների միջև խաղաղության աղոթքի անհրաժեշտության մասին։ Իհարկե, պետք է հաշվի առնել նաև, որ մեր երկու եկեղեցիների համագործակցությունը այս վերջին տարիներին շատ ավելի զորացավ, չասեմ քաղաքական, բայց մարդասիրական իմաստով, երբ Սիրիայում և Մերձավոր Արևելքում սկսվեցին հակամարտությունները, պատերազմները, բախումները, այս ոլորտում էլ բնականաբար երկու եկեղեցիները համագործակցում են, համագործակցության որոշակի եզրեր, և սա կարծիքով հենց այդ ամբողջական պատկերն է, ամենապատկերը, որ մենք ունենք այսօր Էջմիածին Վատիկան փոխհարաբերությունների։ Բնականաբար նաև դրանք ավելի ամրապնդվում են երկու հովապետերի փոխադարձ այցելություններով, ինչը պատմական երևույթ է, որովհետև մինչև 2001 թվական Հռոմի որևէ պապ չէր այցելել Հայաստան, և մինչև 1960 թվական, 62 թվական որևէ հայ կաթողիկոս, պատրիարք պաշտոնական ընդունելություն չէր գտել Հռոմի պապի կողմից։ Հռոմի Ֆրանցիսկոս պապի առաջիկա հունիսի 24-ի այցելությունը կարելի է դիտարկել տրամաբանական շարունակությունը, այն մեծ մարդասիրական, հայասիրական քայլի և հատուկ վերաբերմունքի, որ կատարեց Ֆրանցիսկոս պապը 2015 թվականի ապրիլի 12-ին Սուրբ Պետրոսի տաճարում։ Նա պատարագի ընթացքում հրապարակավ կրկնեց Հովհաննես Պողոս երկրորդի քայլը, դատապարտելով հայոց ցեղասպանությունը։ Այդ օրերին կաթոլիկ եկեղեցին նաև Սուրբ Գրիգոր Նարեկացուն հրճակեց տիեզերական վարդապետ։ Հովհաննես Պողոս երկրորդը 2001-ին իր հրաշափառի խոսքում նշել էր, որ ուխտագնացության է գալիս առաջին քրիստոնյա երկիր, նույն կարգախոսն էլ իբրև Ֆրանցիսկոս պապի այցի պաշտոնական նպատակ արտացոլված է նոր պատկերանշանում՝ այցելություն դեպի առաջին քրիստոնեական երկիր։ Հերմինե Հակոբյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական կյանք։